Սերգեյի իրավունք հեռուստաընկերության հետևորդ։ Մենք հյուրընկալել ենք մանկավարժ լեզվաբան Էդիտ Մեհրաբյանին։ Բարև ձեզ։ Պարոն Մեհրաբյան, ներկա իրավիճակից դուրս գալու ինչ ելք եք տեսնում։ Ներկա իրավիճակին մենք սկզբից եւ դարեր առաջվանից պետք է մտածեինք, քանի որ հարևանները ոչ սովորական մարդիկ են, ոչ սովորական ազգ են, այս ցեղախումբը, որ իրեն այսօր մինչև 21-րդ դար քաշ է տվել, ուղղակի հիմնված է ուրիշ երկրների, ուրիշ ազգերի, ուրիշ ժողովուրդների պատմությունը նենգափոխելով եւ մինչ օրս շարունակում է։ Վերջին 30 տարվա կտրվածքով այս ժողովուրդը պիտի հավատար եւ պիտի իմանար, եւ գիտեմ, որ գիտեին, որ մենք վերջապես ունենք կռիվ այս ազգի հետ, եւ սա վերջինը չի լինելու, եւ դեռ հետևանքները շատ մեծ են լինելու։ Ուստի ես մտածում եմ, միշտ մեր ազգային դեմքերը, միշտ մեր ազգային ազգին սիրող պատկան մարդիկը չենք ունեցել, որ գործի գլուխ կան եւ ինձ ասած երկիրը կառավարեն։ Սրանց խոսքերը, լուրերը եւ 44-օրյա պատերազմի ամբողջությամբ, երկությամբ, երբ որ քննում ենք, տեսնում ենք, թե սրանք ուրեմն հետին նպատակներ եւ մեծ ախորժակներ դեռ ունեն եւ ունենալու են։ Ուստի կարծում եմ, որ պարտված պետությունը, պարտված կառավարությունը պետք է ռոպե առաջ տեղը զիջի ավելի կարգին մարդկանց եւ իմաց մարդկանց եւ նրանց, որ պետք էր սկզբից լինեին։ Ուրեմն ճարը դրա մեջ եմ տեսնում, որ սրանք ինչքան մնան, դեռ պիտի ավելի շատ, ավելի վտանգավոր բաներ ստորագրեն, որ մեզի հայտնի չի դեռ։ Պարոն Մեհրաբյան, ինձ զարգացումներ կարող է ունենալ Սյունիքում ստեղծված իրավիճակը, եթե իշխանությունները կտրուկ քայլեր չձեռնարկեն։ Սյունիքի մասին եւ Կապուտակ Սևանի մասին ոչխարարած Ալիևը չի էլ թաքցնում։ Նախ պարզեմ, թե ոչխարարած ինչու համար, որտեւ իրոք այդ քայլերը ու այդ բողոքները ու այդ ուժը, որ մենք ենք ներկայացնում, իսկապես դուրս է գալի ոչխարը մենք ենք եղել միջ հիմա, քանի որ անտեղի տուրք ենք տվել այդ հիմար մարդուն, որը ինքը մենակ ոչնչություն է, եւ տեսանք, թե ինչ օգնություններ աշխարհի ծայրերից իրենց համախոհները իրենց օգնության հասան։ Ուրեմն Հայաստանի դեմ չի էլ թաքցնում, որ վերջապես ուզում է մեր ջրային ռեսուրսներին տիրանա, Սյունիքը առանձին կողմից նեղը դնելով մեզի խեղտամահանի, արտաքին աշխարհի հետ մեր կապը կտրի, իսկ եթե Սևանին տասնամյակներ հետո մի այլ պայքարով կարողացան ձեռ բերեն, կարիք չի զգա թուրք ազգը, որ դարձյալ ցեղասպանությունով իրան խայտառականի, այսինքն մենք մահամերձ մարդունուման կամ հավի պես, ճիշտն ասած, պիտի ծառավից կապկապենք։ Այն ժամանակ պիտի մենք հիմա կանխատեսենք, որ մի բաժակ ջուրը կարող է մեզի շատ թանկ վերջանա, այսինքն Աֆրիկայի պես մի անկյուն կլինենք, որ անվերջ վազում ենք ջրերի հետևից։ Ուրեմն մենք մեր ծովերը տալով սրանց, իրենք շատ խելոք գործեր են անում։ Հիմա մեզ կապ ունի, էլի ասում ենք, Սյունիքը միակ տեղն է, եթե Արցախը, ինչպես Մոնտեներ ասում, կորցնենք, մեր պատմության վերջին էջն ենք թերթելու, այս անգամ վերջին ու ինչպես ասած էլ դրանից են կող, չի կարելի մի հատ հայ մտածի, որ վտանգը ինչքան մոտիկ է, մեր պատուհանին են արդեն հասել։ Սյունիքը ձեռիս տալով, օրեց օր կիլոմետրներ առաջ գալով, մաշեցնելով, վերջը իրենց եթե նպատակին հասնեն, պետք է ոնց ասած էլ հայ ազգի գոյությունը աշխարհի մեջ արդեն պատմություն դառնա։ Մեր հողերը կանչելով 1965-ին շատ շուտ մոռացանք, որ մենք պահանջատեր ենք, ոչ թե իրենք։ Շատ զարմանալի պիտի լինի յուրաքանչյուր խելոք մարդու համար, տարբեր ազգերից, ով կուզի լինի, որ պատմությունն ու ուսում սիրի։ Սրանք, որ պատմության մեջ հետո են հայտնվել, այդ ոնց եղավ, իրենց բոլոր սահմանները գծվում է, քաշվում է, ճիշտ այնտեղ էր, որ մենք ունենք
մոտավորապես 1000-1000-ից ավելի տարիների գերեզմանատուն, խաչքարեր, կամուրջներ եւ ուրեմն աշխարհը աչքը փակում է, մենք աշխարհի ոչ մի ակնկալիք չունենք, անգլիացիք ժամանակին ասեցին մեր նավերը Արարատ չեն կարող բարձրանան, այսօր իրենց վարկագիծը տեսնում ենք, թե թաքուն ձեռքերը ինչպես են օգնում նրանց, եւ ի վերջո հայ ժողովուրդը պիտի ավելի զգաստանա, փոխարեն գրփեն, տանեն, թալանեն, մի քիչ էլ ազգի համար մտածեն։ Ես ակամա Կաջանդրանիկի խոսքն եմ միտս գալիս, որ քնանալուց առաջ պահը մտածեք, ինչ ըրել եք ազգին համար։ Մենք ոչ մեկս այդքանը, որ կարողացել ենք, չենք ներդրել։ Երևանի այսօրվա աշխատանքներն ու կյանքը նայում ենք, բոլորը հարուստների ձեռնա, իսկ ժողովուրդը կթվում է։ Այդքան։ Բարի։ Հայաստանում շատերը մեղադրում են Ռուսաստանին, որ որպես դաշնակից երկիր ամբողջությամբ չի կատարում իր պարտականությունները։ Արդյոք Ռուսաստանը պետք է պաշտպանի հայերի շահերը եւ Հայաստանի Հանրապետության սահմանները։ Այս հարցը նուրբ հարց է, բայց պետք է նրբորեն էլ պատասխանել։ Ռուսին մեղադրելով մեր երթական կառավարությունները իսկապես ուզում են այդ մեղքի զգացումը իրենցից թոթափեն, ուրիշին մեղադրելով իրենց անբանությունը հաստվում է։ Միթե Ռուսաստանը չի ուզենա իր դաշնակիցը, ուժեղ լինի։ Իսկ մենք չուժեղանալով ի՞նչն ենք փաստում։ Իհարկե, դաշնակիցը ունի պարտավորություններ, մենք չենք մոռանում 70 տարի սովետական կարգերի մեջ ապրելով, իսկապես վատ թե լավ ճակատագիրը կիսել ենք խորհրդային միության բոլոր անդամների հետ։ Բայց այս արանքում իսկապես հայի ներդրածը, հատկապես երկրորդ պատերազմում, շատ մեծ է եղել։ Հսկայածավալ կորուստ ենք ունեցել, ինչպես պատմությունն է վկայում, 300,000 մարդիկ կորուստ, բայց որ Հայաստանին, այն Հայաստանին, որ դեռ 1 միլիոն երևի 200-300,000 ժողովուրդ ուներ, որբ, անտեր, սոված եւ հիվանդ։ Այսինքն սրանից ավել մենք չենք կարողացել ներդնել։ Մի խոսքով, ինձ թվում է, մեծ դեր ենք ունեցի սովետական միությունը փրկելու համար։ Իհարկե ռուսները մինչև հիմա, եթե մենք կանք այս վայրենի հարևանների մեջ, ինչպես բանաստեղծն է ասում, ինքը ծաղիկ, չորս կողմդ քար, հանուն ռուսին ա եղել, հանուն ռուսին ա եղել սովետական կարգերի ժամանակ, մենք 4 միլիոն դառնանք։ Իսկ այսօր էլի մենք շատ մեղավոր ենք, ինչպես ասացի, ոչ ոք չի մեր ձերքը բռնել, դու մի ուժեղացիր։ Բայց այստեղ պետք է մի հատ մեջբերում կատարեմ Գարեգին Նիժդեհի խոսքից։ Այդ մեծ մարդը, այդ մեծ հայը ասում է, ոչ մի ազգ չի ոչնչանում, այլ մեռնում է ինքնասպանությունից։ Ցեցը, հիվանդությունը, փչացածությունը իրոք մեր մեջ է։ Մենք շատ մեծամեծ մարդիկ, գիտնականներ ունենք, որ ծառայում են ուրիշի, իսկ դրանց ազգային գիտակցությունը չի ներում, որ գան իրենց համար աշխատեն։ Ուրեմն այս խոսքը ճիշտ տեղն է նստում, մենք մեր մեջից ենք փչացած։ Այս խոսքը նաև կարծում եմ, թե Թումանյանն էլ է մեզի հիշեցրել, բայց սովետական կարգերի ժամանակ, երբ այն ժամանակ, որ մեր բանակը անկախ չի եղել, մեր բանաստեղծները ամեն մեկը մի հատ հրաշալի այդ պայմաններում խոսքեր են թողել, որ ամեն մի հայ, ամեն մի զինվոր իմանալով իրաճամփեն փարոսը ձեռքին կլուսավորեր։ Օրինակի համար Շիրազը կասի, տուն արեք հայեր, որ մասիսն էլ տուն գա։ Այս կառավարությունների 4 հատ կառավարություն են ունեցի, որ մեկն են ազգահավաք կոչ տվել, որ մեկն են իմ նմանը սյուրքահային կանչել, որ ասել որոշ դուրություններ ձեզ կստեղծենք։ Ինձ թվում է, բոլորս էլ գիտենք, ով սյուրքից եկավ թալանեցին, ով եկավ նալոգի տակից դուրս չեկավ, ինչպես մեր գյուղացինները չնշվեցին տասնապատիկ այդ խեղճ հայրենասերը սյուրքահայերը, ու երկրորդ պատերազմին, երբ որ ազգահավաք եղավ, ներգաղթ եղավ, միթե Սիրիա հայերը, միթե մեր պապերը Իրանա հայերը, մեծ մասը Սիբիր չաքսորվեցին, դու կարծում ես այս լուրերը միջև երբ թաքուն մնալու, կամ ում սիրտը չի խոցի։ Բայց էլի ասում եմ, կեցե մենք, կեցե մեր ժողովուրդը, կեցե մեր բանակը։ Նիկոլական երբեք չվերագրեք, այս խոսքերը նրա մեջ սուտ էր,
բայց մեր նման մարդկանց մեջ իրականությունն ու հավատ։ Ինչ է կարծում, ներկայիս իրավիճակն արդյոք խղի ռազմական բախման վտանգով։ Մենք պատմության մեջ թուրքերի եւ ադրբեջանցիների հետ երբեք անբախում օրեր չենք ունեցել։ Ի փաստի վրա հենվելով կապացուցեմ։ Սահմանի վրա այս 30 տարին անվերջ միակողմանի կրակելով մեզնից զոհ են վերցրել։ Երիտասարդ երեխաները ուրեմն հողի բաժին են դարձել։ Սրանք անվերջ այդպես պիտի անեն։ Սրանց քաղաքականությունը դանդաղորեն մաշեցնելու միտում ունեն։ Եվ իրենք գիտեն, հայը մի քիչ շուտ ամոռանում։ Հայը քրիստոնյա լինելով երբեմն կարողանում է մեկ-մեկ ների։ Բայց մենք ողերիմ թշնամի ունենք։ Նրանք երբ որ բաց էի բաց ասում են, Երևանն էլ մերն է ու մեր պատմական հողերն ենք, հետևությունը ինչ պիտի լինի, բացի այն, որ մենք ուժեղանանք, բացի այն, որ ամեն տեղ միջազգային բեմերում, սրանց բերանը փակելով, փաստերի առաջը դնելով, մեր լոբիստական ուժերը իսկապես եմ ասում, այնքան ուժեղ չեն, այնքան փողավոր չեն, ինչպես թուրքերինը։ Ու աշխարհը աշխիա նստում ուժեղի հետ, աշխարհն ուժեղին է սիրում։ Մենք միայն ու միայն բախումը կանխելու համար, միայն ու միայն երաշխիքը ուժեղանալն է, եւ այս ուժեղանալը, այսինքն մեր վարկագիծը ազգային տեսակետից, ինչ որ մինչ հիմա ունեցել ենք, վերաքննենք մի այլ ուղիով, մեր սխալները ճշտելով մեջքներս ուղղացնենք։ Սա լոզում չի, սա հրամայական է։ Պարոն Մայրավյան, ինչ ակնկալիք ունեք գալիք ընտրություններից։ Մեր պատմության անիվը այս վերջին 3 տարում եւ մինչեւ օրս ճիշտ ուղի վրա չի քայլել։ Ակնկալիքս այն է, այս մարդու, այսինքն ներկա կառավարության սխալները անհաշիվ են։ Իմանալով պետք է ճիշտ ընտրություն կատարել եւ զոմբիացումից դուրս գալ։ Իսկ եթե այս կառավարությունը, ինչպես նշել եմ, րոպե առաջ տեղը չզիջի կամ չկարողանանք իրեն գահավիժեցնել տանք, անպայման ավելի վատ օրեր մեզ կսպասի։ Բախումներն էլ անխտիր հարևանիդ հետ լինելու են։ Հայեր համայն աշխարհի, միացեք։ Մենք եթե այդ հողերի վրա ներկայություն ունենանք, օրինակի համար 6 միլիոն, 10 միլիոն, 20 միլիոն, այն ժամանակ մեր հետ ուրիշ ձևի կխոսեն։ Այսինքն քո լեզուն կհասկանան։ Ինչու՞, որտեղ աշխարհը ուժի լեզու է խոսում։ Ես այս րոպեին կասեմ, ամենամեծ փորձությունը վախն է, ու ամենամեծ սխալը հանձնվելն է։ Մենք ուժ շատ ունենք, ներուժ շատ ունենք, հարուստ շատ ունենք, գիտնական շատ ունենք, եւ իսկապես էլ այդպես է։ Աշխարհի գյուտերի մեծ մասը մեր փոքր ազգից է վերկացել։ Ինչպես մեկ անգամ ես կարողացա հաշվել, 110 մեծ գյուտ, որ բոլոր համայն աշխարհի ժողովրդին ինձ ասած պետքական է եղել, բժշկականից, տիեզերագնացությունից, եւ ճարտարապետությունից, նկարչությունից, եւ դեղահաբերի կամ ինձ ասած դեղորայքի ասվարեզում, բոլորը եղել են հայեր։ Այսինքն մենք քաղաքակրթության պորտնել ենք կարող համարվենք։ Իսկ եթե մենք կարողանանք ճիշտ մեզ ռեգլամենք, այսինքն հասկացնել տանք, որ մենք ով ենք, միմիայն մենք ասելով ու հայերեն գրքեր տպելով ու չթարգմանելով ու ցուցահանդես չդնելով ու մի քիչ էլ ֆինանս չծախսելով, որտեվ եվրոպացիք, հույսով եմ այս կտորը իմը սենսորիա չենթարկվի եւ չհանեք, եվրոպացիք իսկապես էշիականջի մեջ են քնած։ Մենք գիտակցելով ինչ ենք անում դրանց դիմաց։ Միթե ժամանակին, երբ որ ցեղասպանության դեմ, օրինակի համար, որոշ մեր ռազմիկները այ ժողովրդի ծոցից վերկանալով պայքարում էին, ինչ էին ասում։ Երբ իրենց հարց էին տալիս, թե ինչու եք ռումբերով խոսում, ասում էր, աշխարհը խլացեր է, պարտավոր ենք այդքան ձայն առաջացնել։ Մենք այս պատմության բովից դուրս ենք եկել։ Մենք հավերժանալու ենք, մենակ եթե հավատանք։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մենք այսօր հյուրընկալել ենք Իրանահայ մանկավար և լեզվաբան Էդիկ Մեհրաբյանին, զրույցը վարեց Քրիստինա Աբրահամյանը։
Շնորհակալ եմ ձեզանից։